տանում կամ հնարավոր է հաշտնես ամեն ինչի հետ։ Դուք չեք տեսնում ինչ կարգի ռեպրեսիաներ են, բռնաճնշումներ են, ինչի մասին է խոսքը։ Պարոն Քոչարյան, երեկվա կալանավորումների հետ սա կրկին եւս մեկ անգամ հարված էր հայ առաքելական եկեղեցուն ուղղված։ Իհարկե, միանշանակ, այս քիչ առաջ ասացի, այն դե միշտ թվում է, թե ինչ որ սահման կարող է ունենալ սրանց այս իրավական բեսպրեդիալը, լկտիությունը, բայց ամեն անգամ իրենք ապացուցում են, որ չէ, կարող են ավել ու հենց մեծ հաշվով սա ենք մենք երկար տարիներ զգուշացնում, խոսում սրա մասին, փողոց դուրս գալիս պայքարելու այս ամեն ինչի դեմ, որ մեր հանրության այն հատվածը, ովքեր դեռևս ինչ որ հույսեր կապում են այս իշխանությունների հետ, հասկանան, որ սրանք ուղղակի տանում են հայկականության ոչնչացման, որի առանցքը եկեղեցին է։ Ի աջակցություն Բագրատ Սրբազանի, երեկ էլ, մի երկու օր էլ Սամվել Կարապետյանի դատավարությունը լինում, այս կարծես ես չի Ձեր աջակցությունը ֆիզիկապես դատավարում։ Դե ես եղել եմ տարբեր, շատ տարբեր դատավարությունների ընթացքում, թե Սամվել Կարապետյանի, թե այս դատավարությունը, թե շատ ուրիշ դատավարություններ։ Մենք, ես օրինակ երեկ ցերեկ այցելել ենք, ես, Իշխան Սաղաթելյանը և Աղվան Վարդանյանը այցելել ենք նաև Բագրատ Սրբազանին տեսակցության, այսինքն մենք այս ամեն ինչի մեջ ենք, եթե ինչ որ միտեղ կոնկրետ մեզնից մեկը չի լինում, դրանից չի կարելի ուրիշ ենթադրություններ անել։ Մեր մյուս գործընկերներն են եղել են այնտեղ, այնպես որ թիմային է աշխատանքը, պետք չի այսպես անհատական։ Քոչարյան, տեսեք, ընդդիմադիր դաշտում մի տեսակ շատ խանդով են վերաբերվում մեկը մյուսին, օրինակ ձեր կոնկուրենտ, այսպես ընդդիմադիր թևերը, օրինակ ձեզ են մրցակից համարում հիմնականում, ու նաև Սամվել Կարապետյանին։ Դուք օրինակ Սամվել Կարապետյանին կամ նրա կողմից ձևավորվող ուժին ընտրություններին մրցակից համարելու եք։ Գիտեք, եթե տարբեր ուժերով մասնակցում ես ընտրություններին, կամա թե ակամա նաև մրցակից ես լինում բանի առումով, հա, զուտ, որ երբ որ տարբեր ես մասնակցում, բայց իսկապես այն ուժերը, ովքեր իսկապես պայքարում են այս իշխանությունների դեմ, կա այն համոզմունքը, որ այդ ուժերը չեն միանալու որևէ կերպ քաղաքացիական պայմանագրին, ես շատ լավ եմ նայում այդ ուժերի մասնակցությունը, ովքեր իրապես շանս ունեն հաղթահարելու։ Բա ո՞նց եք կազմակերպելու այդ գործընթացը, որ մեկդ մյուսին չխանգարեք, մեկդ մյուսից ձայն չփախցնեք, իրար դեմ չպայքարեք տակից, կողքից, բացահայտ։ Պետք է փորձել, շատ կարևոր է դա, իրար չխանգարելու հանգամանքը, և ես կարծում եմ, որ այստեղ, քանի որ գլխավոր նպատակը այս իշխանությունների չվերընտրվելն է, և կարծում եմ այստեղ հնարավոր է ճիշտ լուծումները գտնել իրար չխանգարելով։ Եվ մի բան էլ, քանի որ ձեզ եմ տեսել, ձեզ հարցեմ, մյուսներին էլ այդ նույն հարցը կտամ։ Դուք տեսնում եք, որ ձեր դեմ, օրինակ, ընդդիմադիր այլ ուժերից պայքարում են հիմա, ձեր ոտքի տակը փորում են կամ ինչ-որ մեթոդներով ձեր դեմ պայքարում են։ Կա, իհարկե կա։ Կա, տեսել ենք, մենք դրա մասին բարձրաձայնել ենք։ Տարբեր, հիմա անկեղծ չեմ ուզում դրա վրա ես կենտրոնանամ, բայց կա նման բաներ, ինչ որ դեպքեր կա, որ նաև ըմբռնումով ենք մոտենում, ուզում են ինչ որ ուժեր ընդդիմադիր դաշտում տեղ զբաղեցնել, ավելի ամուր տեղ զբաղեցնել և ինչ որ ժամանակ միգուցե մտածում են, ինչ որ ժամանակ միգուցե մտածում են, որ մեզ կամ մեր ինչ որ գործողությունների հետ համաձայն չլինելով կամ ինչ որ բաներ մեր դեմ խոսելով, միգուցե մտածում են, որ կարող են այսպես իրենց տեղը ավելի ամրացնել կամ տեղը ունենալ ընդհանրապես ընդդիմադիր դաշտում, ըմբռնումով ենք մոտենում։ Շատ դեպքերում իհարկե անցնում է թույլատրելի սահմանները միգուցե, բայց փորձում ենք ըմբռնումով մոտենալ։ Պարոն Քոչարյան, տեսեք, այդ նոր ձևավորված մեր ձևով շարժումը ինքը բացառել էր հայտարարության տեսքով որևէ համագործակցությունը նախկին նախագահների հետ, ինչու չենք, եւ ասում են մենք շատ մաքուր ներկա ունենք, այսինքն անցյալից այսպես շակերտավոր կեղտոտ մարդիկ չկան մեր կազմում, ինչու են համարում այսպես նախկին նախագահներին, ես մերին կեղտոտ եւ ինչու են բացառում համագործակցությունը, արդյոք ժողովրդի աչքում հաշվի են առնում, չգիտեմ, որ բան, որ ցածր վարկանիշ ունեք կամ ձեր ներկայությունը գուցե իրենց վարկանիշին վնասի։ Դեք այդ հարցը երևի թե ինձ չի ուղղված, իրենց է ուղղված, ես չեմ ուզում ենթադրություններ անել, բայց խոսքը գնում է նախընտրական դաշինքներ կազմելուն, ինչին ես շատ նորմալ եմ նայում, առանձին ուժ են, ունեն իրենց ծրագրերը, ուզում են առանձին մասնակցել եւ Այսինքն ի՞նչն է այստեղ ոչ նորմալ կամ ձեր ասացի մեջ։ Հակված եք դաշինք ձևավորելու որևէ ուժի հետ նախընտրական։ Տեսեք, նախընտրական, ինչպես արդեն ասվել է, ավելի մանրամասն ընտրությունների մասնակցության ֆորմատի, դաշինքի, ովքեր կարող են ներգրաված լինել, մենք ամիսներ հետո դրա մասին կխոսենք, այս պահին ավելի մանրամասնելու բան չունեմ այս մասին։ Տեսեք, քանի որ դուք ձեր թևը, ձեր հայրը քաղաքական ուժ չունեք, կուսակցություն չունեք, բայց քաղաքական թիմ ունեք, չնայած կոնկուրենտ օֆիսից ասում են 18 աջակիցներ կան, 19 երևի։ Ինչ-որ է, քանի հոգի ուզում է լինի։ Հիմա դուք ո՞նց եք պատկերացնում, էլի Հայաստան դաշինքի ձևաչափով, անունը էլի մնալու է Հայաստան դաշինք, թե այլ ձևաչափ, ովքեր են լինելու Հայաստան դաշինքի մեջ, էլի դաշնակցությունն է լինելու, թե էլի Բա, ես ստիպված պիտի կրկնեմ նույն բանը ուղղակի, քանի որ իսկապես այդ մասով վերջնական որոշում եւ քննարկումներ չի եղել, այնպես որ մի քիչ անպատասխանատու կլինի իմ կողմից հիմա որևէ բան ավելի մանրամասն։ Հանրապետականի հետ դաշինք հավանական համարում եք։ Ոչ։ Ինչու՞։ Որովհետև դրա իմաստը չկա, նպատակը չկա։ Չէ, միանշանակ ոչ։ Ձեզ մեղադրում են ժողովուրդ, հա, որ Փաշինյանի իշխանությունից փրկվել է, ընդդիմադիրների հավաքվելու միասնական լինելու մեջ է։ Եթե նպատակը մեկն է, բոլորի նպատակը մեկն է։ Նպատակը մեկն է, բայց նպատակին հասնելը չի նշանակում, որ բոլորը պետք է միավորվեն, այսպես ասած, մեկ նախընտրական ցուցակի մեջ։ Ես չեմ կարծում դա ճիշտ մոտեցում եւ իսկապես տարբեր ազնիվ թեկուզ ընդդիմադիր թիմեր կարող են ունենալ տարբեր մոտեցումներ եւ այս մեկ ցուցակում ընդգրկվելը չեմ կարծում, որ որևէ մեկին այս առումով ճիշտ օգուտ կտա։ Իհարկե միավորումներ պետք են, ավելի մեծ բլոկներ են պետք լինելու, ավելի փոքր կուսակցությունները, քիչ վարկանիշ ունեցող կուսակցությունները, կարծում եմ սխալ կլինի առանձին մասնակցելը, ավելի ճիշտ է ճիշտ հաշվարկված միավորումներով գնալ։ Եվ նաև ձեր սոցիալական ցանցերին հետևելով այսպես նկատել եմ, որ մարզեր եք գնում, հա, հանդիպումներ եք ունենում, և սա կարելի է համարել նախընտրական ինչ-որ այցեր եք, քաղաքական զրույցներ է մարդկանց հետ և ինչ տպավորություններ կան մարդկանց հետ։ Եթե հետևում եք իմ սոցիալական ցանցերին, կտեսնեք, որ դա նոր չի, դա վաղուց է արվում, դեռևս անցած տարվա սկզբներից սկսած, նախ անցած տարվա վերջերից սկսած, այսինքն սա նոր բան չի։ Մինչև իմ պատգամավոր դառնալը, եթե չեմ սխալվում, մեր պատգամավորները անում էին այդ այցերը, սա մշտական բան է, որը արվել է և շարունակելու է արվել։ Շնորհակալություն։